über irgendein Leid. Ich habe mein Geist wieder rumkriegt. Bei Kraft und Luzern, Puschen und Kurven und Weg, kaum hat sein Quark, schreibt er das Herz. Schnurrt an und zu mir, Kurven zu den Quark, fast und der Bicke ist der Bikus, ne, hätte das Herz. Schnurrt an den Kiste das Herz. Und Weg, Puschen und Kurven, Bauern, Mutter, an den Kiste das Herz. Aber ein Handel von der Gewitzern, Mensch, aber ein Arm und ein Fiss. Bauern, das ist mein Das war das Mal, das Vorschlag. Der Begidei, mein Privat sein, Kosten mit Gorselitz, Alko Schmokloff. Bei Schosknasuma, wo Mesanitz Arraj, genommen mit Gorselitz. Ihr Begidei, wo Amme Bari Bank Hesanitz hat alle Dert. Fünfune, wo Pro Bari Züne, mit Mensch El Aveli, Avelana, mit Schatana. Եվ փոշնոքը մեկ անքի մեջ էլ ավելի ավելանա եւ շատանա Փակ Քրիստոս Աստված որ դու ես փրկել ես եւ տվել ես հավիտենական կյանք Շնորհակալ եմ խոսն ասում որ ամեն բանից առավել ուրախացեք դրա համար որ ձեր անները գրված են կյանքի գրքի մեջ Տեր մենք գոհանում ենք շնորհակալություն ենք հայտնում որ դու մեր անունը գրել ես կյանքի գրքի մեջ եւ դու ասում ես Երանելի են տիոշ տան մեջ բնակողները, որ հավիտյանք բնակվեն, պարդ ես, ահոր, որդու և սում պոքվանով, ամեն, հալելույա, հարկասում, կաղոտ նստել տիոշ բնակայության մեջ, սետ աստում ժողովով, հարկասում, Այսօրվա խոսքը, որ ես պատրաստել եմ, որ ես հավատում եմ, որ տիրոջ հոգուցա, աստծո հոգուցա և տերում ունի ամեն մեկի շատ մարդկանց խոսք, որը որ զորացնի ես, որ այդ խոսքը քեզ, կոգևորի ու կբերի հավատ քո կյանքի մեջ, ու տանի առաջ, որտեղ Տերը մեզ տանում է հավատքից, հավատ փառքից, փառք և հաղթանակից, հաղթանակ։ Այդ խոսքի վերնագիրը այսպես է, ոչ էլ որ Աստծո խոսքով է, երանի քեզ, երանի քեզ, մի խոսքը, որ ես որոշել էի, որ վերջում այդ խոսքը պետք է կարդամ, բայց ներսում եմ, որ պետք է հիմա այդ խոսքից ասեմ, Մաղաքիայի գլխի մեջ երրորդ խոսքը 13-17-ը, Մաղաքիա 3:13-17. Մենք այսօր կարող շատ անգամ մտածված, կարող մտածենք կամ չարտահայտվենք, որ մարդկանց կարող ազգերի, մեր կողքիների տարբեր, ոնց որ մեր նտքի մեջ հիանի տանք, որ ինչ էլ իրանց կյանքի մեջ կա, ինչ էլ են հասել, շատ լավ որ հասել են, բայց ուրիշ ձևով նայ, որ այդքան էլ այն չի իրանց վիճակը, բայց ոնց որ շատ լավ են, էլի։ Ոնց որ քեզնից էլ գիտեն, նայում ես, քեզանից էլ լավ է, բայց խոսքը ինչ ասում Մաղաքիայի մեջ։ Ձեր խոսքերը իմ դեմ ծանր են, ինձ համար, ասում է Տերը, բայց դուք ասում եք, մենք ինչ ենք ասում քեզ դեմ, դուք ասում եք, զու է Աստծուն ծառայելը և ինչ օգուտ, որ մենք պահել ենք քո հրամանները և սուքով քայլեցինք զորքերի տիրոջ պատճառով։ Եվ հիմա մենք երանի ենք ասում գոռոզներին և բարգավաճում են անորոգություն անողները, միջև անգամ Աստծուն են փորձում և ազատվում։ Այն ժամանակ իրար հետ խոսեցին տիրոջից վախեցողները, Տերն ականջ դրեց ու լսեց, և նրա առջև հիշատակի գիրք գրվեց տիրոջից վախեցողների համար, և նրա անվան մասին մտածողների համար, և նրանք իմը կլինեն, ասում է զորքերի Տերը, այն օրումը, և ես կպատրաստեմ իմ իսկ սեփականությունը, ես կխնայեմ նրանց, ինչպես մարդ իր որդուն է խնայում, որ ծառայում էր իրեն։ Դուք ետ կդառնաք, երբ կտեսնեք արդարին և անբարիշտին, Աստծուն, ծառայողին և չծառայողին։
Amen. Amen. Իմացիր, որ սա է քո մեր լսմը վերջը լավ լինի, վերջը, ընթացքը նաև և վերջը, որովհետև ասմ այս ժամանակավոր բաները, որ երևում են, անստեղա, բայց այն չերևացողները հավիտենական են։ Ամեն։ Ամեն։ Այդ ամեն բանը անստեղա, ու եսը միտեղ, նաև, ուստերը սրտից դրեց, որ երևի խոսքը, այդ պատմությունը պատմեմ, այներ առաջ, որ մարդը կավոզի չանում է, չո Zorus, pa, Benina, unul, Ponkei, Benina. E că le-ai haiasta, Yerevanul, sau ai sunat scris, mi-i bam patnet. Asta din scancele, imiat, halust martutum, vor ies, ien avet, jiscuțen amar, aotei, e gine, ușa, când spus, vața. Spui, e vor ies, gnații, ian stun, inzitaran, tură vor atem bațe, țin, asta mi-a sens, ei da sat, ahcica, asta e vet maratsovi, vor bat kichak in meci, ia ahcic ne, vezi banii sparze de ții da kinder, ei da sat, asta o kailume e, ia, nicio hasne ia, ia asta e, o gedin, asta e, can gerețic, asta e, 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 Ես մայր փոր ես հասա իրան, ուզում էի խոսայ Հիսուսի մասին, որ ես իրան խոսայ, ու ինքը ընդունել ու նոր աղոթե, ինքը ամեն կերպ խուսափում է, ասում է, չէ, դու աղոթի, որ ես հասկացնում, ես բժշկվեմ, կարևորը բժշկությունն է, ու ասում է, ես չէ, միչեր դու Հիսուսին չընդունես, չխոնարհվես, ես քո համար չեմ աղոթի, ասում է, շատ ցավոք, ցավալի էր, բայց ինքը միչեր վերջը չընդունեց, ուզում է, որ ես իրան աղոթեի, դա ցա չաղոթեցի, ու շատ ցավալի էր, որ այդպիսի հիանալի, գեղեցիկ, այնպես չտեսնված տան մեջից ինքը պիտի գնար շատ վատ տեղ, որ պանջարկելի տեղ է։ Ու խոսք նաև այստեղ ասում է, որ երանի, որ դու իրա մեջ ես, քո վերջը լավ լինելու։ Ամեն, փառք Հիսուսին։ Ու նաև այս խոսքի վրա մենք մտածում ենք մաղարքում, որ տիրոջ տան մեջ դու պահպանություն ես անում, նաև խոսքն ասում է, թեկուզ դու իմ անունից մի բաժակ շուր են, որ տաս, Աստծո խոսքն ասում Հիսուսը, դու քո վարձքը չես կորցնի, Աստծո աչքից էլ չի բերում, այն չերևացողը, թեկուզ թե մի բաժակ ջրի եղածին, չէ՞, բայց Աստված էդ գնահատում է, ու այն պահպանությունը, որ նայում ես, թեկուզ դուրը բացում ես, ուղեցում ես, ընդունում ես մարդուն, այդ ամեն ինչը տերը տեսնում ու գնահատում է, իր տան պահպանության մեջ։ Այն, որ այս ստեղ տիրոջը թաղց է ներկայությունը փառապանության խումբը, ժողովուրդը, Աստծու որդիները, ես մը բերում են դրեք ինքը այստեղ, այդ հիանալիությունը, Աստծո աչքին շատ մեծ բան այդ երևում։ Ու ոնց է, որ դու մի բան ունես, բայց հետո ես իմանում, որ ունես, ասում ես, պարսպաստում ես, կան ես բան ունեի, այդ ենց էլ լինելու է, որ ստեղ դու վարձ կստանաբես և ստեղ և երկնքում, դու երանել ես իմաց, ամեն, ու տեղ ուզում է, որ դու այդ աչքերով նայես քեզ, ամեն, որտև երանելի են տիրոջ ճանապարհներովը գնացողները, դու այսօր տիրոջ ճանապարհի մեջ ես քայլում, ունենք իմ ասենց բան ես պատմություն պատմեմ, 18 տարեկան չկայ, որ Աստված ինձ կանչեց, իր տանը մեջ ես սկզբից շատ ուրախ ընդունեցի, որ Աստված ինձ կանչել է, շատ ուրախացավ, տարբեր տեղեր պատմում էի, որ Աստված ինձ կանչել է, ես ինչ լավ կյանքա, որ ինձ ես տեսնում էր, մեկը լավ էր նայում, մեկը վատ, բայց ես գիտեի, շատ ներսս խաղաղություն կա։ Բայց եղավ ինչ-որ մի քանի ամիսներ տենց, ոնց որ ասում է, եվ Սատանան եկավ տենց, մը փորձություն պահարեկավ, ինձ սենց այսպես մտքեր է գալի, չգիտեմ, որ մեզ բանը պատմեմ, ես հավատացեմ, որ ինչ-որ մարդկանց, չգիտեմ, տարբեր տարիքի, չգիտեմ, երիտասարդը կպնելու այս խոսքը, որ քեզի ազատություն կբերի. Ինձ սենց մտքեր է գալի, որ շատ լավ է, ես ճիշտ կյանք ա, որտեվ չէր կարա ինձ համոզել, որ սուտ ա, բայց գնա, մեծ տարիքում դու գնաս Աստծուն, գնա քո կյանքը, ոնց որ դու շատ ավել
հարգված ես, նույնիսկ սպաները հասել ես հեկուս փոքր տարիքին, գնա նայի ու ցույց է տալի տարբեր եկեղեցու մարդկանց, որոնք քիչ ավելի տարիքով մեծ են, ո՞նց է ինքը եկել ավելի տարիքով մեծ ժամանակ, բայց ինչ օրնված է, ինչ լավ է, գնա այդպես դու էլ մեծ ժամանակ գտնաս, ինչ ես փոքր տարիքից դու մտնես, ու ես որ ասում եմ, մեկ երկու տես սկսեցի չտրվել, բայց մտավ էլ իմ մեջ, որ ամի գուցե գնամ, հետո կգամ, որ շատ սա ճիշտ է, բայց հետո։ Ու երբ որ արդեն ոսման եվ ասպաս տեսա, որ ես իմ մտքերով, բայց ոչ մեկ է չէի կիսում, ընդհանրապես ոսենց պաներ այմ կյանքի մեջ կատարվում, ոսման ես ինքս ինձ պայքարի մեջ էի, ու ես տրանսպորտով գնում էի մի օրքում սա աշխատանքից, ու ոսենց մի պա, ոսենց թվար, որ կտրվե ես, էկրան գարդեմ ես, որ տես ասպաս ցուսի խիտ ասի դեռ ես ինձ փոքր տարիքից կան չէ։ Ոնց որ արդեն տեսքսի դից հարցեր կա։ Ինչի է, ոնց որ բացել ես արդեն շատ բաներ, բայց դու մեծում կան չէ, էլի դա ասում ու համոզան չգիտեմ ինչ որ սպաներ կատարում ես։ Ես մտածում եմ այս պատմությունը, որ ես իշել եմ հաստատ քեզ ազատություն ա բերելու։ Ամեն, ամեն։ Ամեն տարբեր կապ չունի ինչ տարիքի մեջ ես։ Ու դա ինձ ցույց տվեց, որ իմ կյանքի մեջ, իմ ազգի վերևից ինչքան վատ բաներ եկել իմ կյանքի մեջ հասել, արհեստներ շատ տարբեր տենց վատ բաներ։ Սկանչել եմ, որ ես փոքր տարիքից քո միջոցով կանգնի այդ վատ բաները։ Ու սենց բերեց իմ դեմ սենց արագ, ու ես էլ վերջ, ոնց ասես հանձնելով, այդ մտքերը ամեն բան ցրվեց, չկա պայքարի մեջ։ Ու ես հետո որ հետ կնայես ծառայություն, չես տեսնում հետ կնայես եւ կտեսնես արդարին, անբարիշտին, աստուծո ծառայողին եւ չծառայողին։ Ու ես որ հետ եմ նայում, անցել է տարիներ, ոչ թե ամեն ինչ մի չափի փոքր ինչ որ ժամանակով։ Ոստի տարիներ հետո հետ նայի։ Եթե ես ու միշտ հասկանում եք, հետո ենք զգում, տեսնում։ Ու ես այն, ոնց որ ասած, մթնոլորտի մեջ է, որ տարիքով փոքր է, բայց համի տարիքային մարդկանց, այդ շփում համավարի ինձանի շատ մեծ, ու ես իմ ինչ կյանքի մեջ չէին, տենց իտում, խմելուց, տարբեր տենց բաների, խառը բաների մեջ էին, բայց հարգված, սիրված էին, սենց ասաց։ Ու երբ որ անցավ տարիներ, մերխեմ սենց ավելի մանրամասի, որ դու ավելի հստակեցնես, հետո կարա, եվ թե չանես, ինչը կարա լինի։ Երբ որ մեր եկեղեցում, երկյանքի խոսքի Երևանում, վերականգնական կենտրոն կա, որ եկան մարդիկ վկայեցին բեմի վրա, որ ինչքան վատ բանի մեջ են, մեկը նարկոզիկի տարբեր ողությամբ, բայց ու ազատվել են վկայի մեջ, ես իմ երեխեք հետ նստած էի այդտեղ, այսպես նայեցի սենց ու ներսի մած սենց ձայն եկավ, որ դու եթե չլսեիր, չնազանդվեիր, դու էլ էիր տերնելու։ Ուսուս բան է ասում, ու ոնց, սենց ու տեսա, որ ինձ ասպած խոսած, բացած, դրա համար Երանի քեզ, որ դու դիոչը լսում ես եւ կլսես, ու մնա դիոչ մեջ, հետի դու եվ հիմա եվ հետո պտողները կկաղես, ես որ չլսես չարի ժամանակավոր է մտքում ինչ-որ լավ բանի, ստրին, որտեղ գրած է Սատանը չարը ստի հայրը, ինքը ամենը ուժեղ սուտը կարա քեզ ասի, որ դու իմանաս դա ճիշտ է։ Ես որ սատի հայրը թող քանդը իրա սխալ մտքերը, որ եթե գալիս է քո կյանքի մեջ։ Ամեն։ Ու իմացի, որ քո վածքը մեծ է լինելու։ Եվ նայենք այդ Երանիների խոսքի մեջ, որ մեր Տեր Հիսուս Քրիստոսը ասում է, Մաթեոս 5-րդ գլուխ, 1-ից 12 խոսքերը ներկայացնենք։ Մաթեոս 5:12. Հիսուսը ժողովրդի բազմությունը տեսնելով բարձրացավ լեռը, և նա նստեց, աշակերտները նրան մոտեցան, և նա բերանը բացելով ուսուցանում էր նրանց ու ասում. Երանի հոգով աղքատներին, որովհետև նրանցն է երկնքի արքայությունը. Ամեն։ Ամեն։ Ես ես տեղը ճիշտ ասած երկար տարիներ չեմ հասկացել ինչ է նշանակում Երանի հոգով աղքատների նրանց երկնքի արքայությունը։ Դու ես մտածում ես երևի աղքատի մասին, որ դու լինես
չոչին եմ ունես Վասլովին ասեքնով, բայց մա հոգով աղկապնի։ Դես այսօր իրանի քեզ, որ դու թե ասեմ, շատ բաներ դու գիտես Աստծո մասին, Աստծո խոսքին շփվել ես, բայց դու հոգով այդ աղկապությունը քո տեսնում ես, որ դու ուզում ես չէլի լսես։ Դու շարունակում ես էլի Աստծուն ճանաչես, դու շարունակում ես դիոջ մեջ էլի գնաս, լսես։ Դա ինձ է, ես հոգով քո այդ աղկապությունն է, որ արդեն ես կշտացած գնում ես, բայց եթե քեզ ծրում ա դու մի բան գիտես, իմ ասի բան չգիտես, նա մտածի դու հասած ես։ Ամեն։ Բայց ես կա նաև հակառակը, որ մարդկային ինչ խոսում ես գիտեմ, ինչ գիտեմ, տարբե բնագավառ ես գիտեմ, հոգևորվում դու գիտեմ, հետո արդեն ինքը հոգով այդ աղկապը չի։ Եվ նաև խոսքն ասում ա, որ Տերը խոնարհի շնորհք ա տալի, բայց հպարտին հակառակն անում։ Ոչ երանի քեզ, որ դու այդ հոգու Աստծո խոսքի համաձայն աղկատությունը ունես։ Փառք Հիսուսին։ Ու երանի սկավոնին, որովհետև նրանք կմխիթարվեն։ Այս խոսքը ես ցույց եմ տալու, որ այնպես չի, որ դու այդ սպին կամ այս բանը անցնելու ա, բայց պայտության գրքի մեջ կա սա եւ Աստված ասում է, որ վերջը լավ է, Աստված կսրբի քո արցունքները, այլևս չի լինի ցավ, տառապանք, ոչ սուք, ոչ հիվանդություն, ամեն բան անցկենա։ Ու նաև մի խոսք ասում է, որ ոնց որ պետք է երեխան ծնվի ու ցավ լինում, տառապանք լինում, բայց երբ որ ծնվում է այդ ուղախությունից, ամեն ցավ չէ մոռանում է։ Խոսքը գրած է, այդքան չենք հասկանանք, հավատքով ենք ասում, ոնց է գրած է։ Բայց լինելու է խոսքի համաձայն, ոնց որ դեր այդ օրինակը բերել է։ Այդ ուրախությունը, որ լինելու է, դու ամեն բան մոռանալու ես։ Ու Տերը մխիթարում է ես Սուրբ Հոգով, և ես հավատացած եմ, որ Տերը ամեն բան գիտի, ամեն բան տեսնում է։ Ու իմ կյանքի մեջ եղել է այդպես դեպքեր, որ ես գիտեմ, որ Աստված կա, ռեալ է, բայց ասում, դե բայց այսքան դու իրական ես, ռեալ է, այսքան դու գիտով ասում, ամեն ինչ դու գիտես, եվ որ ասում, շոշափելի ձևով տեսնես, որ Աստված ամեն ինչի քո այդ կյանքի մեջ խառնված ու տեսնում ա, ես որ երանի քեզ, որ Տերը քեզ մխիթարում ա ու մխիթարելու ա, ամեն։ Երանի հեզերին, որովհետև նրանք կժառանգեն երկիրը, երանի նրանց, ովքեր քաղցած են և ծարավ արդարության, որովհետև նրանք կշտանան։ Հետել ես խոսուկ արդամ, երանի նրանց, ովքեր քաղցած են ծարավ արդարության, որովհետև և նրանք կշտանան։ Ես այսօր տարբեր բնագավառների մեջ, որ լսում ես, այն որ խոսքն ասում է, և Հիսուսը խոսում է, և երես պաշտություն չուներ մարդկանց, ինչ կար դա ասում էր, ու ասում է, Տեր, դու ամեն ինչ պարզ ես լսում, սիրում ես արդարությունը, ճիշտ է։ Ու այսօր մեր նաև Հայաստանում ենք ասում ապրում, տեսնում ենք, ինչքան դիֆիցիտ է այդ երես պաշտություն չունենալը։ Ասում եմ, քանի երես մեկ ծրում 10 երես տանել, 20 չունեմ, պետ երես պաշտություն, քանի երես ունի։ Ինչպես որ երանի քեզ, որ դու ասում եմ, մի երես ունես, որ դու այդ արդարությանը ծարավ ես, որ դու ու ճիշտն ասում ես, կարող հալածվես, չընդունվես, բայց դու սիրում ես այդ ճիշտը, դու Աստծու մեջ ես, այդ դիֆիցիտ կարևոր բան է, Հիսուսը ասում է երանի քեզ, որ դու տենց ես, եթե տենց էլ չես լինում, ընկնում ես, սխալվում ես, դու ասում է դարձ ես գալի, փոխում ես, ոչ չտեղ, սենց պետք է լինի, որ երանի քեզ, երանի ողորմածներին, որովհետև նրանք ողորմություն գտնեն, երանի սրտով մաքուրներին, որովհետև նրանք Աստծուն կտեսնեն, երանի խաղարներին, որովհետև նրանք Աստծո որդիներ կոչվեն, երանի արդարության համար հալածվողներին, որովհետև երկնքի արքայությունը նրանց է, երանի ձեզ, երբ ձեզ նախատեն ու հալածեն, և իմ պատճառով ձեր մասին ամեն տեսակ չար բան սրբարտությամբ ասեն, ուրախացեք ու ցնծացեք, որովհետև երկնքումը ձեր վարձքը շատ է, որովհետև այսպես հարածեցին մարգարեներին, որոնք ձեզանից առաջ էին։ Ամեն։
արտերը նաև ասում են իր ժողովրդին համ նաև բերում այն ամեջ, որ մարգարեններ են իրենց արել, որտեղ երևացող նրանք բաներ էին խոսում, անում, բայց նրանց էլ մեկը հավացեցին. Որ այդ երայության մեջ Տերը այդ քո բաժինը դու ունես, եւ Մաղաքյայի մեջ որ մենք կարդացինք, այդքան էլ չի, որ այդ գորոզները, լույսները, որ բարեշեն, լավ, անտիրա, բայց դա ժամանակավոր է. Հա թող լավ է, մենք չենք նախանձում, թող լավ է լինեմ, բայց մենք էլ պետք է Աստծո ասո խոսնել, որ դու պետք է իրենով լինես հարուստ, բարգավաճող, թե չի նշվեք, որ պետք է չլինես. Բայց դա անցողի կա. Նաև տեսնենք են խոսքի մեջ, որ ասում Ազարոս, Ահկատ Ազարոսը եւ հարուստը չէ, նաեւ մի օրինակ է, որ պատմվում է, որ ինքը լավ է, մյուսը ամեն ինչ գերուխումով է, շատ ինքնաստում է, բայց ասում է, ինչ կլի, մի հատ լեզուս ծրչի էլի, վիճակս լավ չի։ Ես մո ամեն ինչ ոնց ոքտան, որ գամըթը չէ, նաեւ ես հետ ես, որ աղբներիս ասա, որ չի չկան, որ վիա նման մարդիկ են։ Ես ցուսա տալի, ես խոսքը չգիտեմ, որ վերջը, հետո վերջը լավ լինի։ Ինչ որ Երանի քեզ, որ դու ունես հավիտենական բնակարան երկնքում, որ Տերը քեզի գնել է իր կյանքով, իր արյունով ու քո անունը գրել է Երանի քեզ։ Ամեն։ Եվ մոխ Երանի քեզ, որ ասու խոսքը, որ դիոշն ես ուսացած, նայք Սաղմոս 84:12-ի մեջ, ով զորությունների Տեր, Երանի այն մարդուն, որ իր հույսը դրել է քեզ վրա։ Ամեն։ Այստեղ հավաքված են այն մարդիկ, որ իր հույսը իր Աստված է։ Ամեն։ Ասում է, անում ես կաս, աշխատում ես միստում, բայց գիտես, որ քո հույսը Աստված է։ Ամեն։ Տերը ասում է քեզ, Երանի քեզ ծալվակս, դու Երանել ես Աստծո մեջ։ Որսով հավատացան, որ ընթացքում եւ նաեւ վերջում դու դիոչով Աստուծո փոքով մեր աչքերը ավելի կբացվեն, որ մենք տեսնենք, որ իրոք մենք Երանելի ենք։ Ու Աստված մեզ իր խոսքը մեզ Երանի է տալի։ Ամեն։ Ու Երանի քեզ, որ դու խոսքը լսում ես եւ պահում ես։ Ամեն, որտեւ դու ես որստեղ ես, շնորհակում է, որ դու ուզում ես լսես խոսքը եւ ուզում ես պահես, ուզում ես գնաս առաջ։ Այդ քո որոշումը, որ դու ունես, Երանի քեզ, այդ ամենի շամը, որ դու ունես։ Եթե քեզ, եթե խոսքն ասում է, թե մի բաժակ ջուր էլ անես, ասինքն քո այդ գործողությունն է, չէ, որ դու անում ես, ապես իր խոսքը պահելը, այդ ամարտարության մասին մտածելը, ու խոսքը որ ինչքան բան է, որ դու քո կյանքի մեջ անում ես, դեր ինչքան այլ ավելի գնահատում ու արժևորում, որ դու անում ես, ունի վարձ և հատուցում Աստված։ Ու մի խոսքը, որ Երանի քեզ, որ չտեսած հավատում ես, որովհետև ասում է, ով որ տեսնի կհավատա, բայց Երանի քեզ, որ դու չես տեսնում, այն ամեն ինչի մասին որ գրված է, բայց դու հավատում ես, ինչ որ Տերը ասել է, ու ասում է քեզ։ Ամեն։ Ու նաև Երանի քեզ, որ Տերը ընտրել է, քեզ ընտրել է, որովհետև դա մեր որոշումը չի եղել, որ մեր որոշումը չէ, որ պատմում եմ, որ հլը ուզում էի գնալ մեծ տարիքում գայ Աստծուն, այդի հաստատ է Տերը ընտրել մեզ մնար, դեմ ուրիշ տեղ կարող կարգավորել։ Ասում է Երանի քեզ, որ դու ընտրված ես Աստծոց։ Ու կարելի է ասում գնահատել, պատվել այդ ամեն ինչը, որ մեր կյանքի մեջ կա։ Ու նաև Երանի քեզ, որ դու խաղաղություն ունես, որովհետև հենց էդ էլ է շատ դիֆիցիտ աշխարհի մեջ, ամբողջ աշխարհում խաղաղությունը շատ դիֆիցիտ բան է։ Ելի լինում է նշում միշտ ես կատարել խաղաղության մեջ են, բայց դու գիտես ոնց, որտեղից սնվես,
ոնց որ կապնես այդ խաղաղությանը, ասում ասում Հիսուսը խաղաղության իշխանն է, այդ կապը դու էլի վերականգնում ես։ Ու երանի քեզ, որ թեկուզ որ դու ընկել ես, ծախողվել ես քո բարվել բաների մեջ, բայց դու մեկը շարունակում ես Աստծո խոսքով Հիսուս հետևից գնաս, երանի քեզ, որ դու շարունակում ես։ Այնք Սաղմոս 1:1-ը, Երանելի այն մարդը, որ ամբարիշների խորհրդի համաձայն չի գնում և մեղավորների ճանապարհի մեջ չի կանգնում և ծաղր անողների աթոռի վրա չի նստում, այն նրա հաճույքը տիրոջ օրենքի մեջ է և ցերեկ ու գիշեր մտածում է նրա օրենքի մասին։ Ամեն։ Դες այսօր դու Աստծո տան մեջ ես, իրասարանների մեջ ես, ու Տեր ասում է քեզ երանի, որ դու ստեղ ես, այս խորհրդի մեջ ես, այլ ուրիշ խորհուրդներ չի, որ քո կյանքի մեջ կա։ Ու դու մտածում ես Աստծո խոսքի մասին, դա կյանքի հետ կապված է, ինչ որ ունի քո համար, դու մտածում ես, Տեր ասում է քեզ երանի քեզ։ Ամեն։ Ու նաև մի խոսք, որ ասում է, թեկուզ քո սկիզբը փոքր լինի, բայց իմացի քո վերջը շատ մեծ անելու։ Ու այն նաև այդ խոսքը ես կուզեմ համատական անցկացնեմ այսօրվա այս եկեղեցական, չգիտեմ, այս հավաքույտի տարածքի հետ կապված, մի կարճ ներուժեցություն ասեմ, այսինքն անսովոր է այստեղ, հենց այս վայրը, միացած ուժեղ խոսք ասեց մեր, ասեց մենք որսած մի բնելում, ասեց նեղություն, ասեց սեղում ասպա, հենց էլ մենք գնանք առաջ, ասեց դրան տանի, ու ես մտածում եմ, ասեց Աստված թույլ է տվել, ասեց լինի, ու մեր ուժը տանը ասեց, ես մի անգամից հետ գնացի իմ կյանքի հետ կապված, հենց հիշողության մեջ, ու երբ որ ես տարիներով մոտ մի 7 տարի, հենց 6-7 տարի վարձով էի մնում, հենց այդ տունը կարող ասես տարիներով մի 10 տարի վարձով տային, մենք գնում ես մի տարուկ ես մնում էի, որոշում էի, որ տունը պետք է վաճառեմ, ասում էի, ինչի՞ն է նրանց այդ ծառայությունը, գիտեն ծառայում, ու հենց է ստացվում, որ ես այդ հենց սիրում էի, որ վեշեր, ապրանքներ առնեի այդ տան համար, տնից տուն գնալը արդեն պրոբլեմ էր այդ ամեն ինչ, որ պետք է տանայի։ Սկզբի համար այդքան էլ շատ չէին եղում, արդեն մի տարուկ ես միտեղ ապրում էի, վեշեր տեղ ապրում էին գնել, միստան մեզ դրա արդեն ավել էր վեշերը շատանում, գիտեմ դիմացի մարդը տունը առավ, տենց բանկով ձևակերպեց առավ, ասում, ստից է պետի հանեն, տենց մի վեց հատ տենց ստացվել էլի ասում, ու տենց արդեն վերջին է նեղվել է, ես ինչ եղավ։ Ու ես հիշում եմ, որ ասում եմ, ոչ թե իմ ուժերից է որոշեցի, այլ այդ ինձ Աստծուց է, որ Աստվածը տենց որոշեց արեց։ Երբ որ վերջի տունը, որ մենք բարձ գնացինք, քարե շենքի 5-րդ հարկում էր, ու բարձը այդ 5-րդ, ու աստիճանով ոտի բարձան այդ, վեշերը բարձաստում էինք այդ աստիճաներով, շոտ ծանր է, ու մեկ էլ իմ ամաս, մեկ էլ կնոշս մանա տեղ էր, այդպես այդ ես երեխիք ասեց, ես ինչ տանջևել են տանջևում, ասեց մի ձևի բանով են, մեկ էլ ասեց կոնես այդ պայ, թրան մոտ մեր վարդան պետք համար, ասեց այսի լինելու է մեր վերջի վարձով տունը, ասեց մեր սստենց էկավ էլ խոսկա ասեցի, ասեց ինչ ասեցի, բայց զգացել է դու Աստծուց է պետի, որ վերջի վարձով տունը, ու ինչ կատարվեց, մեծը դիմացի հարևանը, որ մեծ մտպանքի ղեկավարը ինչը ձևակերպեց, երբ մի 15 տարի տունը վարձել եմ, ես տունը առել եմ, պետք է դուրս գաս, ասում ես ոնց դուրս գամ, ես ստան մեջ ապրում եմ, մի շաբաթ ժամանակ ես տալի, ասես չէ պետք է դուրս գաս, ասի լավ, հիմա ոչ գումար ունեմ, որ ես տունը առնեմ, ոչ մեկ չկա, ասում բայց չէ, որ ինձ Աստված իմ մեջ ասել, որ ես իմ վերջի վարձով տունը, ուրեմն սիրտ տանելու է իմ տունը, ու մեր ենք բանսան հարցում ենք, բատաղաջան, դու ման չես գալի, որ տեղափոխես քո վարձով, ասում եմ,
Չէ։ Չեմ դու մասին չասի որ ինձ դից ասված բանա ներսս ասա։ Բայց նայեմ որ մարտս մոտ շատ թերապոխում ասում, թերապոխվեմ։ Ոչ տուն եմ նայում վարձով ասում դե հիմա որ աստեին վերսի, եսի ի վերջի վարձով տուն ալ չեմ ինալու անանազանը։ Դեռ տեսա որ բան չի կատարվում, ոչ մի բան։ Ասում եմ դե ո՞նց է սխալը արտահայտվել։ Գնացի որ տուն մանգամ, ոչ որ շատ տուն էլ դժվար է ժամանակի որ պատմեմ, եթե մի 14 տարի բան եմ պատմում, լիքը տուն էր։ 40,000, 50,000 տես գնել էր։ Գնում էի ու մտ խոսում էի սենց իրանում։ Այս մտածեմ տուն տամ, որ ամեն մեկին չեմ տալու։ Սա հակառակ բան էր դու։ Բանես մի այն բեհեք ես տալիս են, բաղա տեղափոխվում են։ Ասում էր, ես զանգում էր, կներես ես տունը քեզ չեմ տալի, ուշին եմ տալու։ Ոնց ոչ մի ամեն ձևով այդ պատմեջ հասկանում էի։ Ոնց որ ասպաս փագել էր, որ ես ոչ միտը վարձով չկանամ վերստը։ Ու տենց այդ պնտրտունքի մեջ եմ, հետո իմ անում ես մարդը արդեն ասվատ տրիս դուսարի, տունը ռեմոնտ եմ անում, ինձ ասում։ Վերես արդեն ես ատե ինչ ուզում ես ասի արա, վերես տունը գազեր քաշում, պատոները փոխում, ես ատեն տեղափոխվել էի իմ որական տուն գնացի, միջև ինքը տունը ռեմոնտ անի, վեշերս դեր։ Մեր զանգում եմ խմբակից մի հատ տղա, ասում է, «Սենսես տուն եմ վաճառում, ուզում ես տամ»։ Քես արի ապրի տան մեջ, դու ուզում ես կվաճառեմ, ասում եղա, ասում է, «Ուրեմն ասված ես այս տվեց»։ Ուրախ ուրախ տանից վերցնում, գնում եմ ատե մի շապատ մնում եմ ոստը, գնում եմ այնտեղ։ Մեր տունը վաճառում է, ասում ես քեզ բարձր գնով կարան, բայց առանց բանկի։ Մեջ խիմը խմես մանամասը պատում ու մի բան կարող ես բարձրացնի, բայց այն չէ ճավա, ասած ուրախ ես, մի հալելու ես, ինչ լավա, ասած բանը է կատարվում, ու այդ ներկության ժամանակ ես գնացի իմ եկեղեցուց, մեր ընկերոջ մոտ, ավելի տարիքում էց, ասաց ես բանը է կատարվում, դե սենց հրեց, ասաց լսի, ես ներկությունը մարդու կյանքի մեջ որ գալիս ա, հենց երկու բան ասաց անելու, կամ պտի կծի, ես լրիվ, կամ պտի բարձրացնի այդ մարդուն։ Ինքը սենց ասաց, բայց ես գիտեմ դու այն մարդկանցից ես, որ այդ նեղությունը քեզի բարձրացնելու է։ Հիմա ես այդ խոսքը ուզում ասեմ, որ այս նեղությունը, որ կա, այն մարդկանցից ես դու ասում զավակ, որ քեզ բարձրացնելու է։ Ամեն։ Ու տանելու է շատ ավելի լավ տեղ։ Ամեն։ Ու այդ ամեն ինչը վերջին կյանքի մեջ եղավ, ասում Աստված հրաշք կատարեց, ստացվեց, մեր չի ոտ ունդը վետովեցին, ուջավամեր կատարվեց, բայց այդ տունը ինձ ինչ տվեցին, որ պետք այս գնացի ապրեցի, երկու ամից առանց վերջացնում, երկու ամից առանց վարձի մնացի, որ տունը ես պետք գնեի, ու մի քանի հազար դոլար պետք ավելտայի, որ առանց բանկ նստար, մեկ էլ զանգեց այսքան գումարտուր, այսքան գումարտուր, ես տուն եմ տվել, արդեն սկսեց ասել, ես տուն եմ տվել չես զնգում, ասում, պայմանակի մի բան կապի, նոր տամ, տուն եմ տվել չես զնգում, տաս, տեսա չէ, որ ես մարդ ասում տվել ինձ, որ ասված պի ես կես տամ, իմ ես ասում, տաղա մեջ եք, ասել տունը առել եմ, դուրս եք եք տնից, ասել խապում ես, տունը չես ասում, ես չէ, ես պայմանակի դեպան, տուն առել եմ, դուրս առել, ասել, ես ինչ ապատավում, ու միջև էդ, բայց գնացել էի, որ բանկով է տունը, ես ձևակերպ էի, ասեմ, ու բանկը չէ տալ, ասի ես ինձով, թե որ ոնց բոլորը պես ես գումար տաս մի ազական դոլար, ասի դա ստիպված կտամ, թե մենակ տա, հետ էլ ոչ մի բան չէ լավ, ինչ անում էի չէ լում, ոսես նեղված ասպոս ջան, ինչ հակատավում, ու լուրջ եմ ասում, ոսես ասենց այդ աղթը նեղված լրիվ հանձնվել եմ ասում, ասում, ինչ գիրեմ այլ եմ, ինչ էլ չգդեմ էտել եմ, այլ ինչ պտի անեմ, ոնց ասենց մատերը նստի կեզիք բացատրեմ ինչ չի լում, ես որ նստել եմ իմ աղջակալի վրա, ոնց ես որ բարձր ձայնում, ես ու մեկը ինձ բացատրի ասում, խիչի կատարում, ասես որտեղ ես տեսնում, որ ես եմ քեզ այդտեղ տալի։ Ենի ասում է ես եմ քեզ տալի, տնիսս է, բանկի ղեկավարը ասում, ավարիշ տասքը փողն անում, մեջի մի երեք հատ միջնորդ դասակ դրան, կարաս պտտվես ես դեր ինձի օրն ես, դեր ինձ տվեց, ասես չէ, ես չկամ այդտեղ, դուս խելոքացած դուրս եկա այդ տնից, անցոր ու մի տարի ընդհանուր մնացի մայրոս տուն, բայց մի 7-րդ ամսից հենց այդ այն մարդը, որը որ իմ գործակը դասավորեց, որ այդ ֆարկը տա, ես բանես կյանքում չէի տեսել, չէի լսել, սենց արեց այդ օրտակը,
Ասա դես ամեն ինչ որ քո կյանքի մեջ կատարվում է, իմացի դի որ Աստված ասում։ Ասում եմ, հա, բայց ոչ թե ոչ Աստու խոսք եմ խոսում այդ բանը, ոչ թե ով է ինքը։ Ասած իմացի սա փառքը Աստուն կտաս։ Ասել եմ, ու որ տես որ տես վարկեն տալի է վարկով վերցեց, տես էլ չի իմացա այդ բանը։ Ամեն ինչ ինքը ձևակերպում է, գրում է, չէ ասում, ես իշքան ու ես ոչ մի բան ձեր չեր անում։ Վերջում ասել եմ, շնորհակալություն հայտեմ այդ նվեր տան։ Ինչ տվեց, ինչ վերցրեց, զորո բերեց դրս հետ։ Ասաց քո վճարում է կատարի, դա ինձ նվեր կլինի։ Ու տեսա, որ յոք է դինց Աստված տարածվես, ոչ մի դեմ արկային անում, թե չմնաց։ Ու այդ տղուն էլ ասեմ ինչ եղավ, որից դուրս եկա, մա ավելի լավ պաշտպան է դրին։ Ու տես մի երկ տեղ իմացա, հլը չի դեմ ուղա, ու Աստված իրեն օրնես բարձացրեց այդ տանը։ Ըստ փառք Հիսուսին, ամեն։ Ես Աստծո տան մեջ ես։ Ուստեից ավելի ընդարձակ տեղ ենք գնալու։ Ամեն։ Ու նաև ու մեր տեղն էլ շատ լավ տեղ չծնվեց, հա։ Սկզբից փոքր տեղ էր, բայց իր համբավը ինչ մեծացավ։ Դնես որ իմացի, թե կուզ դու թե տարածքի, թե ընդհանուր չարանցավ այդ կապված, որ ես կթվա որ փոքր տեղ է, ուրիշ տեղ համարս, բայց իմացի, որ համբավը մեծ ալինելու։ Ամեն։ Ու այսօր որ մեր հողը Արտուր Սարգսյանը իմացել որ արդեն ինքը տարբեր տեղ է գնում ավարտելով, իմացել որ դա ամեն ինչի վարձքը արդեն ելելում է։ Ամեն, որ դու դրանից է դու վարձք ունես քո աշխին։ Մենակ հողը վեջ, որտեղ դու իր հետևն ես կանգնած, գալիս ես։ Չէ՞ որ խոսքը նայում ես, որ եթե դուք դուք Մովսեսի ձեռքը դրում, բայց կողքիները ոնց էին բարձրացնում։ Ու իանքը միջև մա ասում են, ի՞նչ մարդիկ էին, որ այսուն ուսը բարձրացնում է իր ձեռքը։ Նենց է, որ քո համար է գրվում, որ դու քո հովիվի ձեռքը բարձրացնում ես, քո վարձն են անեց, ու երանիք ես, շարունակ իր այդպես մնալ, դիոջ մեջ։ Դիկու տեղել նայենք, հայտնություն 1:3 Երանի նրան, որ կարդում է այս մարգարության խոսքերը և ով լսում, կարդում է խոսքերը ով լսում պահում այն, ինչ գրված է դրան այդ չորովհետև ժամանակը մոտ է։ Այս հայտնության առաջի գլխի մեջ այս խոսումը, երանի քեզ, որ խոսքը դու լսում ես և պահում ես։ Ես որ եթե հակառակ մտքեր գա, դու ասա ես տիրոջ երանելի եմ, դեր ինձ շատ պատերվում երանի է տալիս։ Հայտության 22:14-ն էլ նայենք։ Երանիները նրա պատվիրանները պահողները, որովհետև նրանցն է իշխանությունը կենաց ծառի վրա և քաղաքի վրա, տրնովը և ներս մտնելու։ Ամեն։ Նենց որ շատ երանիներ կա, որ Աստծո խոսքի մեջ գրված է։ Բայց ամենամեծ բանը, որ ասում է երանի, որ քո անունը գրված է կյանքի գրքի մեջ, երանի քեզ, որ դու ունես կյանք հավիտենական։ Եկ կանգնենք ոտքի և աղոթքով կանք իրոջ առաջ, գովանենք, որ այդ երանության մեջ ենք մենք, ու փորձենք էլ ավելի մեր կյանքին նայել Աստծու Հիսուսի աչքերով, ոնց է ինքը մեզ նայում, ու էլ ավելի մենք առաջ գնանք։ Հալելույա Տեր Երկնային, շնորհակալ ենք քեզ, որ դու մեզ գնահատում ես Տեր Աստված, որ դու արժևորում ես, այնքան ես արժևորել և արժևորում, որ դու նույնիսկ քո կյանքը դրեցիր, չխնայեցիր, դրեցիր ամեն Տեր Աստված քեզ հավատացողի համար։ Շնորհակալ ենք Տեր Աստված, որ դու մեզ մեծ գնով ես գնել Տեր Աստված, և դու ունես մեր համար Տեր Աստված մեծ գործ առած Տեր Աստված, և մենք քո համար թանկ ենք Տեր Աստված։ Շնորհակալ ենք Եկնային Հայր,
Դու քո խոսքն ասում ա որ դու եթե քո որդուն չխնայեցիր էլ ինչ խնայես մեր համար դեր Շնորհակալ եմ քո թանկագին ներկայության քո թանկագին այդ գնահատման համար որ ամեն մեկիս համար դու ես որ դու ամբողի աստված ես դու անհատի աստված ես դեր աստված Եվ դու ամեն մեկիս ճանաչում ես իրան, իրանունով Տեր Աստված։ Եվ քո խոսքն ասում ա, որ Տերը գիտի, քո ամեն խորհուրդները, սրտի այդ խորքերը Տերը ամեն բան գիտի։ Տեր շնորհակալ ենք։ Ես աղոթում եմ, որ քո Տեր Աստված զավակները, միշտ Տեր Աստված, ամեն մեկը լցված լինի քեզանով, քո սորությունով, քո քաղցրությունով, քո շնորհքով Տեր Աստված։ Եվ Տեր այն խոսքը, որ դու ասում ես Տեր Աստված, որ դու ես սկիզբը և վերջը Տեր Աստված, դու ես սկիզբը և վերջը Տեր Աստված, հալելույա Տեր, շնորհակալ ենք ես Տեր, որովհետև դու ես հաղթանակ տարած Աստված Տեր Աստված, հալելույա, շնորհակալ ենք ես Տեր, որ փառքը պատիվը տալիս են քեզ, շնորհակալություն, և ասում ենք, Երանի Տեր Աստված, որ մենք ունենք քեզ Տեր Աստված, շնորհակալ ենք քեզ, հալելույա, ամեն, Հիսուսի նամին։